Նորիի համով Lay's, մանրածովախեցգետնի համով Lay's, բանանի, նարնջի եւ անանասի համով Ֆանտա։ Այսօր կփորձարկենք համովներ։ Է, լավ ա, փոքր ժամանակ իմ նման սենց դեբիլավար ես Lay's-ի տուփերը տրաքացրել։ Մի անգամ սենց բացեցի, սող տրոքից թափավ գետնին։ Օ, սուշի հոտ ա գալիս։ Ներսից սենց տեսք ունի, պրոբուեմ։ Շատ համով ա։ Անսահման համով ա, ռեկոմենդую։ Գնահատում ենք 10-ից 1 լիմոն։ Փորձում ենք հաջորդ չիպսիկը։ Անենց սենց մեջս ներքին ցանկություն կա տրաքացնելու։ Սկզբում ինչ որ վատ հոտ ա գալիս, հետո համ պարզվում է լավն ա։ Ներսից սենց տեսք ունի։ Նայեք, ինքը հենց էս ուտեստի համով ա, որ կրիվետկան կտրում են կամ լոբստերը կտրում են, մեջը լցոնում են, պանիր են վերջում անում, որովհետև պանրի համը եկա։ Ես իմ երեխեք, էս մեկը չէ։ Սա երևի կգնահատեմ 10-ից այտենց 5 հոտ, բայց սա գժական էր։ Եվ վերջում փորձարկում ենք Ֆանտան։ Հենց հիմա ասում եմ, դուք պատկերացրեք, հիշում եք, երբ որ փոքր ժամանակ շիպուչկա կանֆետներ էինք ուտում, հիմա էլ կա։ Դրա կանաչի հոտն ա գալիս։ Ես հույս ունեմ, որ հենց այդ համն էլ կգա, պրոբուեմ։ Մի քիչ ավելի մեղմ տարբերակն ա, բայց այդ կանաչ շիպուչկայի հոտն ու համն ա։ Կմեռնեմ ես, երեխեք։ Սա էլ կգնահատենք 10-ից 10։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք, կոմենտներում էլ կարող եք գրել, թե հաջորդ անգամ ինչ փորձարկենք։